Շնորհակալություն Աստծուն այսօրվա համար։ Ես չուզեցի ներկայացնեմ, որովհետև ինձ շատերը ճանաչում են, ովքեր չեն ճանաչում, եթե Ռուբիկ եղբայրը վստահել է, որ է բարձրանամ ստեղ, էլ խոշ չկա։ Ես հավատում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրին Սուրբ Հոգին ա բերել այստեղ։ Եվ բերել ա մի նպատակով, որ մեզ կերպարանակից դարձնի Հիսուս Քրիստոսին։ Բերել ա մի նպատակով, որ մենք սովորենք երկնային կյանքը, որտեղ բոլորս պետք է մի օր գնանք այնտեղ, թե ինչպես ենք ապրելու այնտեղ, պետք է սկսենք այստեղից։ Գոնե մի բան բոլորս գիտենք, բոլորս հայտնիա, որ այնտեղ սիրո կյանքը։ Եվ այս սիրո կյանքը պետք է սկսենք այստեղից։ Դրա համար Աստված սովորեցնում է, որ մենք այնտեղ խամություն չանենք, այնտեղ ապրենք այն, ինչ որ Աստված որոշել է մեր համար։ Դե բոլորը գիտեք, ինչքան պատգամներ եք լսել, ինչքան պատգամներ կան Աստված սերը, Աստված սիրում է մեզ, Աստծո սերն ու քաղցրությունն է, որ այսօր մենք կանք, Աստծո շնորհքն է, երկու տեղ ուզում եմ ուղղությամբ կարդալ, Տիտոս 2-րդ գլուխ 11-12 համարները, քանի որ Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց, որ մեզ կխրատի ու անբարժություն ու աշխարհային ցանկություններ ուրանանք և զգացությունով ու արդարությունով և բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Հռոմեացիների 2-րդ գլխի 4 համարը կարդամ։ Նրա անչափ քաղցրությունը և համբերությունը, երկայնությունը չարհամարես, չիմանալու, որ Աստծո քաղցրությունը քեզ դեպի ապաշխարություն կարաշնորթի։ Առայժմ ես երկուսը կարդացի, բայց սա դեռ իմ պատգամը չի, իմ պատգամի սա մի մասն է, մի փոքր մասը։ Աստված քաղցրություն ունի, Աստված սեր ունի, Աստված շատ բարիքներ ունի մեր համար, Աստված նաև իր շնորհքը թափեց մեր վրա, որով փրկում ենք։ Միայն թե շարունակություն կա, Աստծո կողմից սերն ու բարությունը կա, երկու տեղում էլ, որ կարդացի, շարունակություն կա։ Տիտոսի թղթում շարունակությունը ես էր, Աստծո շնորհքը մեզ կսովորեցնի, որ մենք ուրանանք անբարժտությունը, ուրանանք աշխարհային ցանկությունները և բարեպաշտությունով ապրենք այս կյանքի մեջ։ Այսինքն շնորհքը ինչ է, շնորհքը թափեց վրաս, ես նույն ձևով ապրեմ, պարզապես անունը դնեմ շնորհք, չէ, շնորհքը ինձ պիտի, ոչ թե պիտի, շնորհքը ինձ առաջնորդում է, ինձ մղում է տալի, որ ես բարեպաշտությունով ապրեմ, սա է շնորհքը, շարունակություն կա, կամ Աստծո քաղցրությունը մեզ առաջնորդում է դեպի ապաշխարության։ Աստծո քաղցրությունը կա, շատ կարելի է խոսել Աստծո քաղցրության սիրո մասին, ուզում ես այսօր շարունակության մասին խոսեմ, այդ Աստծո քաղցրությունը սերը ինձ մղում է առաջացնում մեջ, որ ես ապաշխարեմ, կարծում եմ մենակ ես չէ, բոլորիս մեջ էլ սերը քաղցրությունը մղում պիտի առաջացնի, եթե այդ մղումը չլինի, եթե այդ ցանկություն չլինի ապաշխարության, այդ սերն ու քաղցրությունը ոչ մի օգուտ չի տա։ Հիմա մի տեղ եմ ուզում ներկայացնեմ, էլի ես նույն մտքի համար, հետո նոր գամ իմ պատգամին։ 81 Սաղմոսի 10 համարից կարդամ։ Ես եմ քո Տեր Աստվածը, որ հանեցի քեզ Եգիպտոսի երկրից, լայն բաց քո բերանդ ու պիտի լցնեմ, բայց իմ ժողովուրդը ուշադրություն չդարձրեց իմ ձայնին, և ինձ չուզեց, ստեղ գրված է Իսրայելը, ես Իսրայել բառը բաց եմ թողում, որովհետև հավատում ես խոսքերը, այսօր վերաբերում են մեզ, ինձ ու քեզ։ Ուստի նրանց իրենց սրտի կամակորության թողեցի, որպես իրենց խորհուրդների համեմատ քայլեն։ Հիմա 13 համարից, որը իմ խոսքի հիմնական մասն է, ոչ թե պատգամի, ես նախաբանի։ Երանի թե իմ ժողովրդի ինձ ուշադրություն դարձներ ու իմ ճամփաներից մեջ քայլեր, շուտով պիտի խոնարեցնեին նրանց թշնամիներին ու ձեռքս պիտի դարձնեին նրանց ներիշների վրա։ Տիրոջ ատողները խոնարհություն պիտի անեին իրեն ու նրանց ժամանակը հավիտյան պիտի լիներ։ Նա պիտի ճերակրեր նրանց պարարտ ցորենով ու վեմից վազած մեղրով քեզ պիտի կշտացնեի։ Ժողովուրդ, Աստված այս ծրագիրն ունի, մեր թշնամիներին խոնարեցնի, իրա ձեռքը մեզ նեղիշների դեմ դարձնի, մեզ վեմից վազած մեղրով, հա, սկիզ մեղրն ասեմ, լավ, ճերակրի և պարարտ ցորենով ճերակրի, սա է Աստծո նպատակը, բայց դա հետևանքա սրան, իմ ժողովրդից լսի։
Երանի իմ ժողովրդին լսեր, եւ ես բոլորը իր կյանքում կլիներ։ Բայց որ չլսեցին, թողեց իրան սրտի կամակորությանը, եւ այսօր շատ ենք հանդիպում այդ կամակորության արդյունքներին։ Հիմա ասում եմ, սիրելի աստոմարտիկ, Աստված շատ մեծ խոստումներ ունի, շատ լավ բաներ ունի մեր համար։ Միայն թե Աստված մի հատ եթե է գտնում, կամ ասես Երան, Երան իմ ժողովրդին լսեր։ Եթե լսեք, այս խոստումները իրական կդառնան։ Դե հիմա այսքանը նախապատրաստություն էր, հիմա ասում գամ իմ պատգամին, իմ պատգամը պտի սկսեմ հետևյալից։ Գաղատացիների թղթի 6-րդ գլխի 7 թութ համարներն եմ հիմնականում որպես պատգամի հիմք ներկայացնելու։ Մի խաբվեք, Աստված ծաղր չի լինի, որտեղ ինչ որ մարդ կսերմանի, նույնը պիտի հնձի։ Առայժմ ես կան։ Հարկացուն այդ մի ամենի համար, կարծում էլի ամենների առիթ կլնեն։ Ուզում ես տակը բանդնեի, չսղար գիրկը։ Նորից եմ ուզում արդեն սենց ասեմ, մի խաբվեք, Աստված ծաղր չի լինի։ Իմ թարգմանության մեջ տենց է, կարող է ուրիշ մեջ, Աստված չի ծաղրվի։ Մարդ ինչ ցանի, այն էլ կհնձի։ Երեք մասից է բաղկացած, բայց իրար հետ շատ կապ ունեն։ Առաջինը, մի խաբվեք։ Երկրորդը, Աստված չի ծաղրվի։ Եվ երրորդը, մարդ ինչ ցանի, այն էլ կհնձի։ Ժողովրդական լեզվով ասում են, մարդ ինչ կանի, իրան կանի։ Ինչ անես, չես կանես։ Բայց նորից գամ սկզբին, մի խաբվեք, ես չեմ կարծում ես մի խաբվեքը վերաբերում է, որ խանութում չխաբվես, գործի տեղը չխաբվես, շուկայում չխաբվես, ես օրինակ շատ եղել, խանութում էլ եմ խաբվել, շուկայում էլ եմ խաբվել, գործի տեղն էլ եմ խաբվել և այլն, բայց չեմ կարծում սա այդ մասին է, սա այն կյանքի, այն մասին է, որ քո հավիտենական կյանք հանկարծ չխաբվես ու կորցնես։ Եվ հիմա համարձակ հայտարարում եմ, բոլոր անհավատները խաբված են, ոչ թե միայն Հայաստանի, այլ ամբողջ աշխարհի, խաբված են, որովհետև իրանց թվում է ճիշտ կյանք են ապրում, բայց իրականում բոլորը զրկված են աստվածային խոստումներից և ընդհանրապես ամեն ինչից։ Համարձակ հայտարարում եմ, բոլոր անհավատները խաբված են։ Դարձյալ նույն համարձակությամբ հայտարարում եմ, բոլոր այլ կրոնների հետևորդները խաբված են, որովհետև միայն Հիսուս Քրիստոսն է հոր մոտենալու միջոցը, ճանապարհը։ Առանց ապյար, այդ ոմանք ինձ չեն ճանաչել երևի։ Իմ խոստի ժամանակ խնդրեմ ծապ մի տվեք, որ ես ինձ կարենամ միտքս չկտրվի, էլի։ Հետո, որ կհիշեք ես խոստերը ծապ տվեք։ Ուրեմն, բոլոր այլ կրոնները խաբված են, ես համոզված եմ։ Ցավոք շատ անունով քրիստոնյաներ էլի դարձյալ խաբված են, որ անունով քրիստոնյա են, բայց չեն քայլում Աստծո խոստի մեջ, չեն ապրում Աստծո խոսքով, դրանք էլ են խաբված, իրանց թվում է թե ամբան նորմալ է, բայց իրականում նորմալ չի։ Ուրեմն հիմա խոսքս վերաբերում է նրանց, ովքեր ապաշխարել են, ապաշխարում են և Աստծո խոսքով են աշխատում ապրել, գալիս են պաշտամունքի, աղոթում են, կարդում են և այլն։ Այս մարդկանց մասին է հիմա խոսքը։ Հիմա այն բոլորի համար համարձակ հայտարարեցի, որ խաբված են։ Իհարկե ձեր համար համարձակ չեմ հայտարարի, որ խաբված եք։ Եթե դուք էլ եք խաբված, ո՞վ մնաց։ Դե բնականորեն բոլոր ուղղադավան քրիստոնյաների համար չենք կարող ասել խաբված են։ Բայց մի հատ բայց կա այստեղ։ Մի անգամից չեմ կարող երկու բառով ասեմ, հենց ստեղից սկսում եմ պատգամը։ Մի խաբվեք, մի այս օրինակով սկսեմ, ասենք մեկը մի մասնագետ մի հատ գործ է անում, կողից նայում եմ, կողից նայելով, թե գուզ ես այդ մասնագետը չեմ, պատահամա տեսնում ես մարդու գործի մեջ մի հատ թերություն, մի հատ խորհուրդ կարամ տամ, միտեղ կարող է ուղղեմ, ձեր հետ էլ է եղե թե չէ,
Ես տեսել եմ մի գործանող 10 խրատ տվող։ Այդ խրատ տալը ոնց որ գայթակղություն էլ, տենում եմ, մի կողից տենում ես, գործը կարելի էր սենց անել եւ այլն։ Ժողովուրդ, ցանկացած մասնագետի կարող ենք խորհուրդ տալ, ցանկացած մասնագետի այն սխալը կարող ենք տեսնել, բայց Աստծուն ոչ ոք չի կարող խորհուրդ տալ։ Եվ Աստծո սխալը ոչ ոք չի կարող տեսնել, որովհետև Աստված սխալ չունի։ Ամեն։ Որ ասում է Աստված չի ծաղրվի, այսինքն Աստծուն հնարավոր չի ծաղրել, հնարավոր չի Աստծուն սխալ հանել։ Հնարավոր չի Աստծո խոսքը սխալ դուրս բերել։ Հնարավոր չի Աստծուն խրատ տալ։ Հնարավոր չի Աստծուն ուղղել։ Հնարավոր չի Աստծուց ինչ որ մի բան խլել, զենք պահել Աստծո վրա խեղճացնել, հնարավոր չի։ Ուրեմն մարդկանց նկատմամբ հնարավոր է, որ մենք ինչ որ վարմունք դրսևորենք, ինչ որ հարցում սխալ բռնենք կամ չբռնենք եւ այլ, Աստծու հանդեպ, Աստծու նկատմամբ սա հնարավոր չի։ Եվ եթե մեկն էլ փորձի, այստեղ է որ ասում, եթե մեկն էլ փորձի, ինքը իրան կխափի։ Հասկացաք հիմա այս խափելում ումի նկատի ունեմ։ Եթե մեկը Աստծո գործերի մեջ մի սխալ տեսնի, Աստված մի բան ասում, բայց չէ, ես ես եմ ընտրում։ Այս իմ մտածած ավելի ճիշտ է, քան դե Աստծո։ Մի խափվի, Աստված չի ծաղրվի։ Աստված սխալ դուրս չի գա։ Չիտեմ հիմա ջոկում եք, ինչ եմ ուզում ասեմ, թե բացատրեմ։ Ժողովուրդ, արդյոք մենք ինչ որ ստեղ կարդում ենք, այնի ապրում ենք։ Ես խոստովանում եմ, որ որոշ տեղեր չեմ ապրել, ես չեմ ապրել, այն ինչ որ կարդում եմ։ Հիսուս իր աշակերտներին ասեց, մի ժամ արթուն կեցեք իմ հետ։ Արդյոք միշտ ես մի ժամ արթուն եմ կենում նրա հետ։ Աստված ներող կլեն նրանք, որոնք ասենք իմ ասած խոսքերի մեջ են։ Աստված ես օդն աստեղծե շնչելու, ոմանք ասում են, չէ, ես ծուխ կշնչեմ, եւ ծուխ աշնչեմ։ Մի խապվի, Աստված սխալ չի դուրս գա, դու ես սխալ դուրս գալու։ Աստված ասում է, մի բան փասի, ոմանք բան փասում են։ Մի խապվի, Աստված է ճիշտ դուրս գալու։ Դու վերջը սխալ ես դուրս գալու։ Այս բոլոր պատվերները որ կան, արդյոք 100%-ով պահվում է մեր բոլորի կողմից։ Եթե միտեղ դու քայլ ես անում այն, ինչ որ սրան չի բռնում, մի խափվի, Աստված ճիշտ է դուրս գալու, դու ես սխալ դուրս գալու։ Հասկացաք հիմա, որ շատերս ընկացեք սրա մեջ։ Ես խոսքը ոչ թե միայն վերաբերում եմ նրանց, որ համարձակ հայտարարեցի խափված են, մենք էլ ենք խափվում։ Եվ ես մի քանի տեղ կարող եմ հիշեցնել, Հակոբոս թղթի 22, առաջի գլխի 22 համարում գրված է, եթե մեկը խոսքը լսի և չկատարի, ինքը իրեն խափում է։ Մարդ ինքը իրեն խափում է, եթե խոսքը լսի և չկատարի։ Եվ էլի տերեր կան, որ մարդ կարող եմ հենց տեղում ճիշտ վերև, բայց սրա վրա արդեն կանգ եմ առնելու։ Սա Գաղատացիների 6-7-8-ն էր, հիմա երրորդ համարը, այս 6-ի երրորդը։ Քանի որ եթե մեկը ինքը իրեն մի բան կհամարի, բայց դա չի, նա իր անձը կխափի։ Իսկ սա ավելի շատ կա մեր մեջ։ Ինչքան մարդիկ եք տեսել, հա, լավ գրում է, հա։ Ինչքան մարդիկ եք տեսել, ինքը իրա չափերից իրան մեծ է համարում։ Ինքը այդքան էլ իմաստուն չի, բայց իրան իմաստուն է համարում։ Այդքան էլ հոգևոր չի, բայց իրան հոգևոր է համարում։ Ես նա օրինակներ եմ ասում էլի։ Շատ, շատ տեղեր կան, շատ այն ցավալի տեղեր կան։ Մարդը իրան համարում է մի բան, բայց ինքը իրականում այդ չի։ Եվ գրված է, այդ մարդը ինքը իրեն խափում է։ Հիմա ես մի խափեք բառը մեզ վերաբերում է, թե չէ։ Ստեղ ամեն բառը այդքան էլ համաձայն չեմ, ավելի ճիշտ էր ասենք այո։ Ցավոք,
ցավոք բառ ավելի ասած, որ հաճախ ես այս Աստծու հետ կապված գործերի մեջ ինքս ինձ խաբում եմ։ Այն որ խանութում խաբում եմ, դա ոչինչ։ Այն որ շուկայում խաբում եմ, դա ոչինչ։ Այնի հավիտենական կյանքի մեջ արժե չունի, բայց եթե Աստծու հետ կապված գործերի մեջ խաբվեմ, կարող է հետո շատ փոշմանել։ Եվ այո, հաճախ մենք մեր տեղում մենք չենք, ասեմ, տեղով չենք բավարարում, ուզում լինեմ մեկը, որը այդ չէ։ Եվ Աստված ասում է, դու չես խաբում ես, արի դու չես մի խաբի։ Դե հիմա շարունակենք, մի խաբեք, Աստված չի ծաղրվի։ Ես մի քանի բառ այս մտքի վրա ասեմ, բայց հիմնական խոսքս երրորդ մասի վրա է։ Աստված չի ծաղրվի։ Աստուն ամբողջ աստվածաշունչը ներկայացնում է մեր բոլորի տերը, տերերի տերը։ Այս մեր դարում տեր բառը, տեր հասկացողությունը այդքան լավ ընկալված չի։ Մի ժամանակ, որ տերը ծառա են եղել, այն ժամանակ ավելի լավ են հասկացել տերը, ով է ծառաների համար։ Տերը իրավունքներ ունի, որ ուրիշները չունեն։ Տերը, հիմա էլ այս շորիս վրա, որ սրա տերն եմ, ես իրավունք ունեմ, ամեն մարդ այդ իրավունքը չունի։ Ես իմ ակնոցի վրա ամեն մարդ այդ իրավունքը չունի, որ ես ունեմ։ Քո բոլոր ունեցածների համար դու տեր ես, և որ տեր ես, դու նրա պահապանն ես, դու նրա համար հոգացողն ես, նաև դու իրավունք ունես ծախելու, չգիտեմ, ջարդելու կամ պահելու, կտակելու, թե ինչ անելու, դու այդ իրավունքը ունես, դու ես նրա տերը, նա պատկանում է քեզ։ Հիմա, բայց մեր տեր լինելը և Աստծո տեր լինելը տարբերություն կա։ Ես ես շորն ու ակնոցը բերեց, ես իմ տան տերն եմ, իմ ավտոյի տերն եմ, բայց ես տեր լինելով ինչ-որ տեղ սահմանափակ եմ դարձյալ։ Ունակ իմ տունը ես չեմ կարող իմ ուզած ձևով սարքեմ կամ ծախեմ, բան, պետական օրենքներ կան, որոնց ենթակա եմ։ Իմ ավտոյն ես չեմ կարող ուր ուզեմ քշեմ, ոնց ուզեմ քշեմ, օրենքներ կան, որոնց ենթակա եմ։ Ես շորի տերն եմ, բայց ես չեմ կարող ես շորը սխալ հագնեմ, որտեղ մարդկանց մեջ եմ ապրում, ինչ որ տեղ կանոնների ենթակա եմ։ Հասկանում եք, իմ տեր լինելը էլի սահմանափակում ունի, ուզում հրճակեմ, բայց Աստծո տեր լինելը ոչ մի սահմանափակում չունի։ Այդպես մի տեղ չկա, որ Աստված տեր է, բայց այս մի բան է, մեկ չի կարանի, թեկուզ տեր է։ Այո, ես թեկուզ ինչ-որ բանի տեր եմ, բայց ինչ-որ տեղ չեմ կարող, որտև սահմանափակումներ կան, օրենքներ կան, բայց Աստված սահմանափակում չունի։ Բոլոր իրավունքները Աստված ունի, ինչ-որ ուզի, ինչ-որ անի։ Միշտ Աստված ճիշտ է դուրս գալու, միշտ Աստծո խոսքը պիտի լինի, ինչպիսի իրավիճակներ լինի, ինչքան միլիարդավոր մարդիկ կանգնեն դեմ, Աստծո խոսքը պիտի լինի։ Ես հիշեցի մի բան, մի հատ կինո կա, ամենակարող պրոդյուսը, հա, որ դա կինո կա, որ այդ մի շենքի մեջ հանդիպում Աստծուն, Աստծո դերն էր, մի հատ սևամորթ մեծահասակ մարդ է տանում, ինչևից է, բայց այդ ռեժիսորը հետաքրքիր միտք բան ունի էլի տեղ, այդ Բրյուսը Աստծուն ուզում է թե բռնացնի, թե ինչ-որ ձեռը տանում է հետևը, դե ասում է քանի մատ կլինի, դե Աստված ասում է ինքը պիտի խաբի էլի Աստծուն, ես հիշում եմ, որ սենց ասում է յոթ, ինքը դե ուզում է մի ձեռը հանի, դե յոթ չինգա, հանում դերում է յոթը մատա, այսինքն մեկը Աստված ճիշտ է դուրս գալու, Աստված կարա այդ քո ինքը մատ դարձնի յոթ մատ, որտև ինքը ասել է յոթ, եթե ինքը ասել է յոթ, ուրեմն պիտի լինի յոթ, Աստված միշտ ճիշտ է դուրս գալու, որտև ինքն է քո ստեղծող, ինքն էս մատերը ստեղծողը, ինքն ամեն բանի հեղինակը, ինքը ճիշտ է դուրս գալու։ Դրա համար, քանի որ նա տեր է և նա բոլոր իրավունքները, բոլոր իշխանություններն ունի, իրան դեմ դուրս գալը անմտություն է, իրան հակառակ գնալը անմտություն է, ճիշտ է այդ տիրոջը ենթարկվելն է, ճիշտ է ամբողջությամբ այդ տիրոջը ենթարկվելն է, և մեր կյանքի բոլոր հարցերում, բոլոր ոլորտներում,
Այդպես մի տեղ չկա, որ այս մի տեղը լավ առանց իրան եմ, էլի, այս մի տեղը արդեն ինչ ուզեմ անեմ, այդպես բան չկա, բոլոր տեղերում, մեր են բոլոր բջիջները իրան են պատկանում, և իրանով պտի շարժվեն, իրանով կանք, իրանով ենք շնչում, իրանով ենք ապրում, այս խելք, միտ, ինչ ունենք ինքնա տվել, կարա վերցնի մենք գժվենք, այս ուժ բան ինքնա տվել, կարա վերցնի մենք ոչինչ դառնանք, ամեն բան իրանով է, եթե ամեն բան իրանով է, մենք այս ձևով ճանաչենք նրան, մենք հանկարծ չփորձենք, այնպիսի բան անենք, որ հանկարծ Աստված սուտ դուրս գա, Աստված ծխալվի, Աստված ծաղրվի, չեմ կարող, եթե փորձեմ Աստծուն ծաղրել, ես ինձ կխափեմ, ես ինձ կխափեմ, ընդհանեն ինձ կվնասեմ, Աստծուն չեմ կարող որևէ բան անել, ուրեմն ճիշտ վարվենք Աստծու հետ, ճիշտ վարվենք Աստծու խոսքի հետ, խոնարհվենք այնքան, որ մեզանից բան չմնա, միայն ինքը լինի, շտապեցի ես կանն ասելու, երրորդի մասն եմ ինչ ուզում ասեմ, բայց հեսա ինչ արդեն իրար հետ համատեղ, բայց իրար հետ է գրված, մի խաբվեք, Աստված ծաղր չի լինի, որով հետև ինչ որ մարդ կսերմանի, նույնը պիտի հնձի, որով հետև այսինքն, մեր բոլոր գործերի մեջ մի հատ կարևոր կանոն կա, Աստծու հետ լինի կապված մեր գործերը, թե մարդկանց հետ, մենք ցանել հնձելու մեջ ենք, ցանել հնձելը միայն գյուղական, ասենք, բոստանի կամ արտի հետ չի կապված, մեր բոլոր քայլերը, մեր բոլոր վարմունքները ենթարկվում են այս կանոնին, սա այս կանոնը մարդկության սկզբից մինչև հիմա այս կանոնը գործում է, բոլոր մարդիկ այս կանոնն են ենթարկվում, առավոտ օր արթնանում ես, դու բաներ ես ստանում, որոնց հետևանքը թե այդ օրը մինչև իրիկուն, թե հաջորդ օրը, թե երբ դրա հետևանքը պիտի գա քո կյանքի մեջ, ճիշտ եմ ասում, մեջ հետ մի բան ես խոսում, մեջ հետ մի բան ես պայմանավորվում, մեջ հետ կրվում ես, մեջ հետ ինչ-որ վիճում ես, կամ մեջ հետ շատ լավ հարաբերություն, այս բոլորի հետևանքը գալու է քո կյանքի մեջ, սիրես կսիրվես, պատվես կպատվես, կրվես, թշնամանաս թշնամի ձեռք կբերես, ընկերություն անես, ընկեր ձեռք կբերես, այսինքն ինչ ունես, բոլորը քո ցանածի արդյունքն է, ինչ էլ չունես, չես ցանել, դրա համար չունես, չես արել, դրա համար չունես, արել ես, ունես, թե լավը, թե վատը, դե իհարկե, այդ ցանածի հունձը պարտադիր չի հենց անմիջապես ստանաս, ես հայտնաբերել եմ մի բան կա, որ անմիջապես ստանում ես, մի բան, հենց մարդուն ժպտվես, ինքն է ժպտվես, մենակ ժպիտն է, որ անմիջապես հնձում ես, բայց բաներ կա, որ կարող է շատ ուշ հնձես, բայց բաներ էլ կան, որ կարող է ստեղ չհնձես, ընդեղ հնձես, ես էդ էլ մոտավորապես ինձ եմ հասկացել, եթե ցանկդ շատ է, շատ շատ է, էդի Աստված ստեղ տա չես կարա բավարարես, Աստված պահում ընդեղ է տալի, ես մենակ ընդեղ ցույց տամ, լավ ներքին էլ ցույց տամ, մի հատ բացասական օրինակ ասեմ, որ լավ հասկանալնի, հետո դրականը, ես չեմ լում շատ խորանամ հին պատմությունների մեջ, մեր աշտի առաջ էլ նման պատմություն կա, բայց հին ժամանակվել, որևէ մի նվաճող, ցույց եմ տալի նվաճողի կողմը, որևէ մի նվաճող իր փառքի համար, իր այն բաներ էլ լավ զգալու համար, ինչ որ տերիտորիա է գրավում, որ իր ազգը իրան մեծարի, տես այսքան տերիտորիա գրավեց, իսկ այդ տերիտորիա գրավելը արժի ես իմ քանի երիտասարդի, քանի հազար երիտասարդի կյանք, ինչքան երիտասարդ զոհեր են ելնում այդ կռվի մեջ, որ այս տերիտորիան այս ազգից փոխվեն ազգին, և այս մարդը պարծենում է, որ տեսեք ինչ արեցի, հիմա այս մարդու դատաստանը տա ինքեզ ինչ կանե իր, ես օրինակ մտածում եմ, մի մահը սրան քիչ է, 10,000 մահեր են եղել, դրա դիմաց մի հատ մահը շատ քիչ է, դրա համար Աստված դժող կա դրել, որ էսի իր այն համապատասխան հունձ կանի, ես ինքան շատ բան ացանել, դե ես բացական եմ ասում հիմա, որ երկրի վրա այդքանը չի կարա հնձի, ընդեղ պիտի հնձի, հիմա սրա դրականն էլ կա, մեկ այնքան Աստծուն մեծ ծառայություններ է մատուցել, այնքան հոգիներ են փրկվել իր միջոցով,
Այնքան շատ բան է եղել Աստված փառավորվել այս մարդ միջոցով։ Այս կյանքի մեջ Աստված ինչ տա, որ այս մարդը կարենա պահի։ Չէ, Աստված ասում է, քեզ հավիտենական կյանք ասաց։ Այս կյանքը քիչ է, այդ քո արածի դիմաց։ Հասկանում եք, որ հուզք կա, որ մենք ընդեղ ենք ընձելու։ Ստեղ ցանում ենք, ընդեղ ենք ընձելու։ Բայց շատ բան էլ կա, ստեղ ցանում ենք, ստեղ ենք ընձելու։ Կարծում եմ, ինչքան հասկանալի արծի։ Բայց այս ցանը հնձելու մասին մի քիչ էլ եմ ուզում խորանամ, եւ որը մի խաբվեցի եւ Աստված առաջի լինի, դրա հետ միասին գնանք։ Ցանը հնձելու լավագույն օրինակը, որ Հիսուս ասեց, Մատթեոս 7:12-ն է, որի շատերը դնում են անունը ոսկի համար։ Ինչ որ կուզեք մարդիկ ձեզի անեն, նույնը դուք նրանց արեք։ Ցանը լնձելա թե չէ։ Ուզում ես ինչ որ բան քեզ անեն։ Ուզում ես վարունգ ունենաս, ուրեմն վարունգ ցանի։ Ես հողի վրա ասում։ Ուզում ես պամիդոր ունենաս, պամիդոր ցանի։ Ուզում ես մարդիկ քեզ սիրեն, ուրեմն սիրի։ Ուզում ես մարդիկ քեզ պատվեն, ուրեմն պատվի։ Ուզում ես մարդիկ քեզ լավություն անեն, ուրեմն լավություն արա։ Ուզում ես քեզ ընկերություն անեն, ուրեմն ընկերություն արա, եւ այլն։ Ինչ որ կուզեք մարդիկ ձեզ անեն, նույնը դուք արեք։ Սրա մեջ դեք քանի հարցեր են լուծվում։ Չգիտեմ, ձեզ հանդիպելա թե չի ինձ հանդիպելա, որ մարդը չի ջոկում, կամ ասում է, ոնց ջոկեմ այդ բարին ու չարը, ասենք բարի բան անեմ։ Ասենք մի անգամից ջոկում է։ Ժողովուրդ ջան, մեզ ես յուրաքանչյուրը այն ամսական հասակից ջոկել ենք սերի ինչ բանը։ Սերն ու ատելություն, ասենք մենք մեր անձի վրա լավ գիտենք, որն է բարին, որը չարը, դրա համար պետք չէ ինչ որ հատուկ աշխատություններ, գրքեր կարդայինք։ Այն ինչ որ քո համար բարի է, իմացի որ քո հետ շփվող մարդկանց համար էլ է բարի։ Այն ինչ որ քո համար վատն է, իմացի որ քո հետ շփվող մարդկանց համար էլ է վատ։ Այսինքն դու լավ կարող ես ջոկել, ինչ անես, ինչ չանես, ինչ ցանես, որ դա հնձես։ Եվ Աստված ասում է, ինչ որ կուզեք անեք, ինչ որ կուզեք ձեզ անեն, նույնն արեք, այսինքն կյանքը սրանում է, դու ցանես, հնձես։ Հիմա մի քիչ եմ ուզում գնալ առաջ։ Հավատացիք ես խոսքերով, ինչ որ ցան մենք ընդունում ենք։ Իհարկե, հա, հավատացիք։ Դե եթե հավատացիք, նաթ ասենք մի քայլ ենգում գնամ։ Ասենք թե մեկը մի հատ փորձանքի է գալի։ Փորձանք, վերջ փորձություն, իրա կյանքը մի հատ բան արնում, կամ հիվանդություն արնում, կամ ավտոնախփում, ավարիա է տալի, կամ էլ ինչ կարող արնի, արդեն հասկացաք, մի փորձանք է գալի։ Սենց ստեղ ցույց տամ, այն որ ուրիշի վրա է, ասում ենք ինքը մեղջեր գործը, էսի վաստակել էր, այն որ իմ վրա է, ասում եմ, Աստված ինձ փորձությունով անցկացնում, որ ավելի զորացնի։ Այն որ իմ վրա, ես չեմ համարում, որ ես եմ վաստակել։ Այն ինչ որ ուրիշի վրա, ասում եմ, ինքը վաստակել է։ Ժողովուրդ ցանուց բան եմ ասում։ Այս ես իմ խոսքի ամենակարևոր մասը է սա։ Ուստեղից որ պիտի բացատրեմ։ Ես նկատել եմ, որ ասենք մենք բոլորս էլ Աստվածային ինչ որ կարդում ենք, մենք մեզ աշխատում ենք տեսնել Աստվածաշնչի մեջ։ Նկատել եմ, որ մենք մեզ ավելի շատ համեմատում ենք Աստվածաշնչի հավատքի հերոսների հետ։ Ոչ մեկս մեզ այն բացասականի տկարի հետ չենք համեմատում։ Աբրահամի մասին խոսք ալում, դե ես ինձ համեմատում Աբրահամի հետ։ Մովսեսի մասին է խոսք ալում, ինձ համեմատում Մովսեսի հետ։ Եվ այլն, եվ այլն, Դավիթի հետ։ Լավ, ես իմ կյանքից ուզում եմ մի բան ասեմ, մտածմ էլի, այդ շուտ ասեմ, թե ուշ, լավ, իմ կյանքից մի բան ասեմ, նոր այն հիմնական միտքը ներկայացնեմ, որ նոր էի հավատքի մեջ,
Մի օր հիշում եմ, Երևան բժնի ավտոբուսի մեջ, այդ գյուղ, ավտոբուսի վերջը նստած, ու մտածում է ես մասին, ու մեկել։ Դե մի ասեմ, ես իմ մեջ հայտնաբերեցի, մի գուցե Սուրբ Օթին խոսեր, չգիտեմ։ Ես ինձ տեսա, գիտեք որտեղ, որ Հիսուսի խաչելու ժամանակ այն զինվորները, որ մեխը դնում էին Հիսուսի մարմնի մեջ խփում, որ այդ զինվորներից մեկն եմ ես։ Ես ինձ տեղ տեսա, ես ինձ չտեսա Դավիթ, Պողոս, Հովանես, Աբրահամ, ես ինձ տեսա այդ հեթանոս զինվորը, որը Հիսուսի ձեռքի մեջ մեխ ամեխ։ Եվ այդ ավտոբուս մեջ նստած արցունքները հոսում էին։ Եվ դա ինձ մղեց ավելի լավ ապաշխարելու, որ ես ով էի, ինչ էի, բայց այսօր դեռ ապրում եմ Աստված ողորմություն անում։ Մի քիչ էլ անցավ, լավ ասես, շատ խիստ է, արդեն ապաշխարում եմ, բայց ինձ տեսա այն ամբոխի մեջ, որոնք գոռում էին խաչել դրան, ինձ այդ ամբոխի մեջ տեսա։ Ես իմն եմ ասում, չիտեմ, դուք այդ ձեո ձեզ տեսել եք, թե չէ, թե միանգամից ձեզ տեսել եք Քրիստոսի համար առաջին աշակերտը, բայց ինձ տեսա այդ տեղում։ Որոշ ժամանակ անց, երբ որ ավելի շատ Հիսուսի խաչի հետ խորացա, խաչի մասին, որ Պողոսն ասում է, Հիսուսի հետ խաչի ելա, մտածում է, Հիսուսի հետ երկու հոգի խաչի ելան, արդյոք դրանցից մեկն եմ ես, այն որ հայովեց Հիսուսին և տենց էլ մեռավ, այ խոստում եմ, որ ինձ դրա մեջ չտեսա, որտեղ ես չեմ հայովել Հիսուսին և տենց հայովելով էլ չեմ մեռել, ապրում եմ։ Լավ, այն ապաշխարող ավազակը, այո, այսօր ես ապաշխարում եմ, բայց այդ ապաշխարող ավազակն եմ հեռավ գնաց, բայց ես դեռ ողջ եմ։ Հետո հավատում եմ Սուրբ Օթին ինձ հասկացրեց, ժողովուրդ Հիսուսին, որ ձերբակալեցին, իր իկունը ձերբակալեցին, առավոտը արդեն տարան խաչելու, այդ մի գիշերվա մեջ իր համար խաչ չէին պատրաստել, Հիսուսը Բարաբայի խաչը տարավ, առավոտը երեք ավազակի պետք է խաչեի, այն երկու ավազակը նրանց անունները գրված չէ, մեջ էլ Բարաբան, առավոտը մի բան փոխվեց, այն խաչը, որ պետք է Բարաբան տաներ և դրա վրա խաչվեր, Հիսուս այդ խաչը տարավ և խաչվեց։ Ես հասկացա, որ այդ Բարաբայի տեղն եմ ես, ես պիտի խաչվեի, իմ փոխարեն Հիսուսը խաչվեց, ես պիտի խաչվեի և էլ ես կյանքում չլինեի, բայց ես որ գնացի տուն, ասին, այդ ոնց եղավ եկար, բա դու պիտի խաչվեիր, ասեցի, Փրկիչ անունով մեկը իմ փոխարեն խաչվեց, դրա համար հիմա ես ողջ եմ, և սա ինձ մղեց էլ ավելի ապաշխարելու, որ սրանից հետո ոչ թե ես իմ համար ապրեմ, այլ նրա համար ապրեմ։ Հիմա ես քան գիտեք ինչի համար եմ ասում, ժողովուրդ, միշտ չի, որ մեր օրինակը այդ աստվածաշնչյան հերոսներն են, հաճախ մեր օրինակը այդպիսի կյանք ապրած են, փոսից հելած, կեղտից հելած մեկերն են մեր օրինակը, բայց իհարկե հիմա մեր համար որպես օրինակ, համար առաջի օրինակը Քրիստոսն է, և նաև, այո, կարող են լինել Աբրահամ, Իսահակ, Հակոբ, Մովսես և այլն, Պողոս, Պետրոս, կարող դրանք են մեր օրինակը, բայց մի կարևոր միտք եմ ասեմ, այդ օրինակներին մենք արդեն հասել ենք, թե դեռ ընթացք ունենք գնալու, որ հասնենք։ Ես օրինակ մտածում, դեռ շատ ընթացք ունեմ գնալու, որ հասնեմ այդ օրինակին։ Բայց մի գամ սրան, ընդքիչ առաջ այստեղ որ ցույց տվեցի։ Ինչ ցույց տվեցի, որ մեկ հետ փորձանք եղել։ Եվ այդ փորձանքի, ասենք իմ հետ փորձանք եղել, ես իմ անձի վրա եմ ասում, բայց կարծում եմ իմ նման էլի մարդիկ գտնեն, էլի, թե չէ Աստված չէր դնի ես իմ սրտում։ Մի փորձանքը հանդիպե ինձ, և ես հիշում եմ, որ երկրորդ Կորինթացիների 12 գլխում Պողոսն ասում է, որ որպեսի չհպարտանամ շատ հայտնությունների համար, Աստված մի հրեշտակի տվեց, որ ինձ նեղի։ Այ ես էլ եմ, երևի ես էլ Աստված մի հատ հրեշտակ ա տվեց ինձ նեղի, այստեղ մի հատ սիրելի մարդ կանգ առ, այն ինչ որ Պողոսի հետ ա եղել, արդյոք քո հետ էլ ա նույն եղել, Պողոս այնքան հայտնությունների առատություն տեսավ,
որ դրա համար արժե էր այս բանն անել։ Դու ինչ մի հայտնությունների առատություն ունես։ Հաճախ գալիս ես եկեղեցի, Աստծո ներկայությունը չես զգում։ Եվ մտածում ես Պողոսի նման, Աստված քո հետ այդ բանն ավարում։ Մի քիչ էլ մի շտապի։ Մի քիչ այստեղ նոր գրած էր, ջնջվեց, որ քո չափերից ավել մի մտածի։ Գալատաս 6:3-ն, չէ՞։ Միգուցե քո հետ ոչ թե հանդիպեց այն, ինչ որ Պողոսի հետ էր հանդիպում, այլ դու քո ցանածն ես ընձում։ Միգուցե այդ փորձանքը դու ցանել էիր։ Դե հիմա ուզում եմ բացատրեմ, ինչպես կարող ենք ցանել։ Շատ կերպեր կարող են լինել, ես բոլոր կերպերը չեմ կարող ասել, որ ոչ էլ ժամանակը կերի չի, բայց հիմա ասեմ։ Մի հատ օրինակ եմ ուզում ասել, բայց մինչև օրինակ ասելը սենց բացատրել։ Ես հավատում եմ, որ մեզանից յուրաքանչյուրն Աստված որ կանչելա, չի կանչել, ընդամենը որ գանք, նստենք էդ հանքտում, կանչելա, որպեսի մեզ իր ծրագրին մասնակից անի։ Համաձայն ենք բոլորս, ստեղ անպետք մարդ չկա, բոլորը Աստծո համար շատ պիտանի են, անկախ հասակից, անկախ սեռից, անկախ բանի մասնագիտությունից եւ այլն, անկախ ամեն բանից, բոլորս պիտանի ենք Աստծո համար։ Եվ բոլորիս Աստված կանչել է, որ իր ծրագրին մասնակից լինենք, թե որտեղ ինչքանով, դա արդեն ինքը լավ գիտի, թե որտեղ ինչքանով։ Հիմա, բայց որպեսզի իր ծրագիրը, ասենք այն հատվածը, որի մեջ դու պիտի լինեիր, այն հատվածը, որի մեջ դու պիտի ծառայիր, որպեսզի մտնես, ծառայես, սկզբից խոսքով ասեմ, այստեղից ասողի միջոցով կամ չիտը գիրքը կարդալուց, եթե խոսքով ընդունեցիր եւ մտար քո ծառայության մեջ, փառք Աստծո, ամեն բան նորմալ է, բայց պատահում է, որ այս խոսքը լսում ես, այդ ընդունը մոռանում ես, եւ այն ծառայությունը, որ դու պիտի անեիր, այն ծրագրի մեջ, որ դու պիտի մտնեիր, չես մտնում։ Հիմա Աստծուն ինչ ամենում, քանի որ Աստված շատ է սիրում քեզ, չի ուզում քեզ դենքցի, ուզում է քեզ, թե ուզում քեզ զորով մտցնել ծրագրի մեջ, այստեղ է, որ մի հատ ցավացնում է, այստեղ է, որ մի հատ նենց փորձանքի է բերում, որ դու հասկանաս, այսինքն այդ փորձանքը դու շահել ես, չէ, շահել չէ, շահել բառը ճիշտ չէ, վաստակել ես, եթե դու խոսքով լսեիր, չէիր վաստակի, քանի որ խոսքով չես լսել, այն մեղմ ասած աննազանդություն ես արել։ Մի հատ օրինակ, ես վերջերս եմ տեսել փոքր կինո ռոլիկ, կինո ինչ են, փոքր բան, 1945 թվականի հայերենական պատերազմից մի դրվագ էր, մի տեղ զինվորներն էին, և պատճառը չեմ հիշում, ռուսերեն էր, արագ էլ որ խոսում էին, այդքան լավ չէ հասկանում, գործողություն էր լավ հասկացա, որ այդտեղից պետք է շուտ փախնեին, շուտ պետք է գնային։ Հիմա մի հատ սպա, հայերեն սպա, ռուսերեն աֆիցեր, ասում էր, վիրավորներին թողենք գնանք, փախնենք։ Մի հատ էլ աղջիկ, էլի վայնի շորով, բայց հասկացա, որ ինքը բուժքույր էր, այդ վիրավորների համար էր այդտեղ։ Այս աղջիկը ասում էր, ո՞նց թողենք, մենք վիրավորներին ո՞նց թողենք գնանք։ Եսի պնդում էր, չէ, վիրավորներին թողենք գնանք, իրանց մեջ վեճ առաջացավ։ Եվ այս աղջիկը չէր կարում պատերազմին, ո՞նց հնարավոր է վիրավորներին թողել գնալ։ Իսկ այդ սպան ինքն ճիշտ երազգմած էր, երևում էր, որ ավելի շատ իր կյանքը անցկացնում է ուտել խմելու մեջ, որ թե ծառայելու, վերջը։ Բայց քանի որ այն սպա էր, նրա խոսքը ավելի զորավոր եղավ։ Եվ այս աղջիկը, որպեսի արդյունք չի ասել, գիտեք ինչ արեց, պիստոլ տղանից սրա ոտին կրակեց, ոտի թաթին կրակեց, որ կրակեց, ասի դե պարզ է, ցավից գոռաց, դնգավ, թավալվեց, բան, այդ զինի վրա մի հատ ուրիշ սպանդերից եկավ, ուրիշ աֆիցեր, որը այս սրանից մի քիչ ավելի բարձր էր, եկավ, այս աղջիկը զեկուցեց, թե ինչ է եղել, էլի, ենի հասկացավ այս աղջիկը, բան չարեց, սրանից հետո էլ չնայեցի, որտեղ հասկացա արդեն, արդեն դաս առա, և այդ դասը հիմա փոխանցում եմ ձեզ։ Այս աղջիկը ինչ արեց, այս մարդուն դարձրեց վիրավորներից մեկը, որ արդեն, եթե վիրավորներին թողելու են, իրան էլ պետք է թողեն, եթե իրան տանեն, ուրեմն նրանց էլ պետք է տանեն, հարցը լուծվեց, բայց սրա այդ ցավերի հաշվի, եթե այդ մարդը խոսքով հասկանար, առանց վիրավորվելու, վիրավորներին կվերցնեին, կգնային, բայց որ խոսքով չհասկացավ, գնդակով հասկացավ, ցավով հասկացավ։ Հիմա քո շուրջը
Շատ մարդիկ կան, որոնց պետք է օգնության ձեռք մեկնել։ Հիմա որպեսի սովածին հասկանաս, եթե մտքով, խոսքով լավ հասկանաս Փառք Աստծուն, բայց որ խոսքով չես հասկանում, Աստված քեզ մի հատ սովածա թողում մի քանի օր, որ սովածին հասկանաս։ Որպեսի հոգնածին հասկանաս, Աստվածն ինձ անում է դու հոգնես։ Լավ հոգնես, որ հոգնածին հասկանաս։ Որպեսի հիվանդին հասկանաս, Աստված քեզ մի հատ հիվանդության մեջ ով անցկացնում։ Հիմա կարող ասես, ես լավ բանա։ Փառք Աստծուն, դա ավելի լավ է, քան թե որ դու ընդհանրապես կորես։ Բայց ավելի լավ կլիներ, որ դու խոսքով հասկանայիր եւ այդ գործը անեիր։ Եվ որ կարդում ես Աստված ինչ ասում, Հիսուսն ասեց, «Սովածեի հաստ տվեցիք, ծարավեի ջուր տվեցիք» եւ այլն։ Եթե դու խոսքով հասկանայիր եւ անեիր, էլ այդ փորձանքի կարիքը չէր լինի։ Բայց այդ փորձանքին եկար, որովհետեւ խոսքով չհասկացար։ Հիմա ասում ասեմ, դու ոչ թե ես համեմատի Պողոսի հետ, այլ ես կետից, ես տեսանկյունից նայի, ես ինձ խափում եմ։ Ես ասում աստվածապաշտ եմ, բայց իրականում ես իմ մտքի եղածն եմ բրդում։ Ես ասում աստվածապաշտ եմ, աստծու կամքի մեջ եմ, բայց այն, որ պիտի անեիր, չես անում։ Աստծուն սխալ ես անում։ Տեր Աստված, ավելի լավ ես վիրավորները մնան, ես գնամ։ Չէ, դու քեզ ես խափում, եթե դա անում։ Դրա համար Աստված քեզ մի հատ դժվարությունով անցկացնում, որպեսզի դու հասկանաս, թե ինչ է պետք անել։ Որպես ոչ թե միայն խելքով հասկանաս, այլ ամեն բջիջով հասկանաս, հիվանդին հասկանաս, տկարին հասկանաս, այն անարգվածին հասկանաս, այն, որ կորցրել է ինչ-որ բան, այդ կորցրած այն սրտին հասկանաս, սովածին հասկանաս եւ այլն, բանտարկյալին հասկանաս։ Նենց որ բաներ կան, որ մենք մեզ խապում ենք, մենք մեզ բարձրի տեղ ենք դնում, բայց չէ, կարիք կա, որ դու քեզ դնես այն տեղը, քեզ տեսնես այն տեղը, որտեղ Աստված ա ուզում դու լինես։ Իսկ սրա համար դու միշտ իմացի Աստված ճիշտ ա, ես գրքով ինչ որ ասում է դա ճիշտ, քո բոլոր մտքերը պետք է ենթակալեն ես գրքին, քո բոլոր քայլերն ու գործերը պետք է ենթակալեն ես գրքին, քո բոլոր ծրագիրները պետք է ենթակալեն ես գրքին։ Եթե ենթակա չեն, ուրեմն դու ցանում ես մի բան, որը եթե չապաշխարես, քեզ խաբած ես դուրս գալու։ Որպեսզի դու վերջը խաբված չլինես, Աստված քեզ անցկացնում այնպիսի տեղերով, բայց քո վաստակածը, քո ցանածը հնձելով, եւ որ տենաս, վարունգ է իր ցանը, բայց չէ իր մշակը, վերջը բան տվեց։ Մոլախոտերը հելան խեղտեցին, չէ, ես պիտի մշակեի։ Իսկ մշակելը որն է, Աստծո խոսքով անեմ այն, ինչ որ պետք է։ Աստծո քաղցրությունը ինձ պիտի առաջնորդի ապաշխարության։ Որ Աստծո քաղցրությունը ճաշակում չի նշանակում, այն սենց էլ մնամ։ Ես մի հատ օրինակ եմ ասում, Սուրբ Գրային, հիշում եք, Լուկասու ավետարանի 6-րդ գլխում այնքան հիշում եմ, որ այգու տերը եկավ, այգին ման եկավ, մի հատ այգեպանին ասաց, «Էս թզենին, էս 3 տարի է, գալիս եմ վեր չկա վրեն»։ Կտրի այգեպանն ասեց, «Թող էս տարի էլ մի քիչ հողը փխրացնեմ, պարտանյութ տնեմ, միգուցե պտուղ տա»։ Եթե չէ, 2 տարի կտրես։ Հիմա դե դա բոլորս հասկանում ենք, այդ ծառը մեր օրինակն է։ Մեկել էս ծառը տնում է, էս իրար նկատմամբ առանձնահատուկ ուշադրություն կա։ Յա, այգեպանը առանձնահատուկ իրանով զբաղվում է, կարող է լավ զգա, ուրեմն ես մյուսներից առավել եմ։ Չէ, չէ, կտրվելու վտանգ կա։ Նենց որ եթե առանձնահատուկ ինչ-որ ուշադրություն կա քո նկատմամբ, որտե դու մտածի, թե լավն ես, մտածի, որ միգուցե կտրվելու վտանգ կա, դու շտապ փոխվելու տեղ ունես, շատ շուտ փոխվելու տեղ ունես, որտև այդ առանձնահատուկ ուշադրությունը նրա համար է, որ Աստված քեզ բերի քո տեղը, քեզ բերի այն ծառայության մեջ, որի համար կանչված ես, քեզ բերի այն տեղում, որ դու պիտի պիտանի լինես իրան։ Եթե չես գալի, այո, սկզբից էլ պարարտանյութով բանուկ վարվի,
բայց հետո արդեն կացինով կարող է վարվի։ Քանի գործը կացինին չի հասել, Աստծո քաղցրությունը մեզ առաջնորդում է ապաշխարության։ Շնորհքը մեզ հասկացնում է, սովորեցնում է մերժել անօրինությունը, մերժել այս աշխարհի, ինչ ասեմ, աշխարհի մտածմունքը, բարեպաշտություն ընդունել։ Նենց որ ես ասեցի այն, ինչ որ որոշել էի, Աստված, սիրո Աստվածը, քաղցրությունով վարում, բայց դա չի նշանակում, թե մենք ամեն բան մեր մոտ տեղում է, չէ, մենք դա մղի մեզ ապաշխարելու, լուրջ ապաշխարելու, մտնելու Աստծո խոստի մեջ։ 81 Սաղմոսին նորից հիշեցնեմ, Աստված ասում է, երանի թե իմ ժողովրդի ինձ լսեր, եթե ինձ լսեր, նրանց թշնամիներին կխոնարհեցնեի, ոմանք ասում են, ինչ ասենք, թշնամու հանդեպ ինչ վարմունք, ինչ բան կունենաս, թշնամու հանդեպ ես ոչինչ չեմ կարող, որովհետև թշնամին ինձանից ուժեղ է, թե հոգևոր թշնամին, թե մարմնավոր թշնամին, ինձանից ուժեղ է, բայց Աստված ասում է, եթե դու իմ խոսքը լսես, ես կխոնարհեցնեմ քո թշնամուն։ Նենց որ ինձ ավելի ուժեղ մեկը կա, որը թշնամուն կարող խոնարհեցնի, բայց ես եթե լսեմ նրան, նենց որ սա է Աստծո առաջարկած, եթե ինձ լսես, երանի ինձ լսես, ես քո թշնամիներին կխոնարհեցնեմ, նաև քեզ պարարտությունով կլսնեմ։ Շնորհակալ եմ Աստծուն այս խոստումների համար, միայն թե այս խոստումներին հասնելու համար պետքա խոնարհվել, մեր չափերը ճանաչել և ոչ թե նենց անել, որ Աստծուն սուտ հանենք, ով Աստծուն սուտ հանում, ով որ Աստծո խոսքը չի անում, ով որ Աստծո խոսքը չի անում, այնի ինքը իրան խաբում, Աստծուն սուտ անում, Աստծուն սուտ չանենք, Աստված ճիշտ է դուրս գալու։ Մի քայլ անգամ ես խոսքից դուրս քայլը դնես, դրանով դու Աստծուն սուտ ես անում, բայց մի օր բացահայտվելա, որ դու քեզ խաբել ես, Աստված սուտ դուրս չի գալու, այն հինգ մատը յոթ կդառնա, կամ ընդհանրապես մատ չի մնա, Աստված միշտ ճիշտ է դուրս գալու։